դու մի հարց ու, սիրում ես ինձ։ Ինչպես կույրը իր ձեռնափայտն է միշտ հիշում, դու էլ հիշիր, որ երբիզուր հարց չեն տալիս, սուտ պատասխան չեն ստանում։ Եվ դու բնավ իմ այս խոսքից մի վշտանա, այլ մտածիր, թե ջրհորի մութ խորության չափման համար իր սեփական մանկանունով է ճշգրտում։ Դու մի հարց ու, իսկ ես ասեմ, քո ուզածից շատ ավելին, եւ ասում եմ, ես մի օրյա հավատացյալ, իսկ դու լսիր, իմ նորօրյա աստվածուհի, պաշտամունքի մի ծես պիտի արվի այսօր, խոստովանքը ելում է պետք։ Դու անծանոթ մի նոր աշխարհ, ես մի համոտ աշխարհագետ, ով վատ գիտի, շատ վատ գիտի բազմախոստում տեղանքը քո, ու խոսում եմ մեջս կրկին, մոլի ոգին հետազոտման։ Ուզում եմ քեզ անգիր անել, մտքով գծել քարտեզը քո, հարց ու փորձը ելում է պետք, եւ առավել լավ չէ արդյոք, որ մարդու ոտքը քարին առնի, քան թե լեզուն։ Ուրեմն արի ոչ թե խոսենք, այլ մտովի քայլենք առաջ այս անծանոթ ճանապարհով, մինչև հասնենք հանգրվանի, հեքիաթական ինչ որ մի տեղ, ուր չկա տեր ու տիրական մեզնից բացի, ու մենք պիտի լինենք թլված ջերի նման, և լինենք կույր կրակի պես, ուր հակառակ մեր իմացած հին օրենքի մարմինները ջերմությունից չեն լայնանում, այլ կծկվում, և լուծվում են բոլոր հարցեր նաղի նման, դառնալով համ մեր բերանում, մեր լարաթապ ճղերի մեջ շփոթահար մեր դեմքերին։ Այժմ գուցե բնազդաբար ես քեզ հարցնեմ, սիրում ես ինձ։ Ես քեզ հարցնեմ պատասխանից չսպասելով, այլ օգնելով, որ ստանաս նախքին տեսքդ աստվածուհու, նախքին տեսքդ այն աշխարհի, որ դեռ չունար գծած քարտեզ, և իմ հարցին ի պատասխան այժմ դու գուցե ինքդ ինձ ասես, ասում եմ, թե դուք օգնում եք լոք համբելիս, իսկ դու օգնում ես ակնել, դու ուրիշ ես, սիրում եմ։